Ժողովուրդը ունի ապստամբության իրավունք։ Իսկ եթե հրահանգ տալ, ծեծել Դուք լրագրողն եք, լավ եք ճանաչել, Նիկոլ Փաշինյան։ Դուք շատ լավ եք ճանաչել։ Եվ դուք Սա գործանող չի, սա խոսել։ Այս դասալի կառավարությանը կրկելու ենք Հայաստանը։ 1 տրիլիոն 158 միլիարդ կամ 2 միլիարդ 410 միլիոն դոլար։ Հիմա եղել է 2 միլիարդ 600 միլիոն դոլար, 150 միլիոն դոլարը ինքը գնաճի արդյունք է։ Ոչ մի բյուջե չունի։ Ողջույն սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ։ Ես ու Արմենը եկել ենք այսօր միտինգի։ Ինչպես խոստացել էինք, մեր ամուսնության 25-ամյակն է այսօր Արցախյան շարժման 33-րդ տարեդարձը 1921 թվականի փետրվարի 18-ին 19-ին սկսվել է փետրվարյան ապստամբությունը, դա երբ որ բոլշևիկացվել էր Հայաստանը, ապա բոլշևիկյան այդ վոժդերը Երևանի բերդում կացնարելով սպանում էին դաշնակցական գործիչներին, այդ թվում Սարդարապատի ճակատամարտի հերոսներին եւ Գառնից դաշնակցական խմբապետերի գլխավորությամբ Արդիկ իջան Երևան ու ապստամբություն եղավ, մի կարճ ժամանակով վերստին Հայաստանը ազատ եղավ, մինչև 21 թվականի մարտի վերջ, եթե չեմ սխալվում, դա մի իրադարձություն, որ 100 տարի առաջ է եղել։ Մյուսը 33 տարի առաջ Լղիմում ընդհանուր խորհուրդը որոշում կայացրեց դիմել Հայաստանի եւ Ադրբեջանի գերագույն խորհուրդներին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանի վարչական կազմից անելու եւ Հայաստանի վարչական կազմ ընդունելու վերաբերյալ։ Եվ նույն օրը Երևանում տեղի ունեցավ առաջին քիչ թե շատ խոշոր հանրահավաքը, համեմատաբար դրանց ավելի մեծ հանրահավաքներ են եղել Արցախի խնդրով ու ընդունված է համարել, չնայած ավելի վաղ է սկսվել, բայց ընդունված է համարվել, որ փետրվարի 20-ն է Արցախյան շարժման տարեդարձի օրը։ Եվ այդ են հիմնական իրադարձությունները, դա անձնականը չենք ասում, 25 տարի առաջ ինչ է եղել, դա զուտ անձնական է։ Զուտ պատմականը սա է խորհրդանշական է, նույնիսկ ցավալի, որ մենք 33 տարի հետո նորից նույն կետից սկսում ենք նույն կետից, սկզբունքորեն։ Գրեթե կորցրած Արցախով։ Դե հա։ Վտանգած Սյունիքի Նենա Վազգեն Մանուկյանը ասում է Ինչքան պարկեշտ վարչապետ ունեին, որ փոքր դեպքի համար սկզբունքից ելնելով հրաժարական տվեցին։ Սա հրաժարական տվողը չի։ Ուրեմն պետք է ջարդել այն հենարանները, որ ինք ունի։ Մենք գնալու ենք այդ ճանապարհով, միշտ պատրաստ լինել վեճ ճանապարհին։ Մենք միասնական ենք գնալու։ Ինչ վերաբերում է այսօրվա Ամերիկին և հաջորդ օրերի Ամերիկին, իսկ մենք ամեն օր Ամերիկ պետք է ունենանք։ Ես ցանկանում եմ ձեզ ուժ, կարոտ, մենք ոչ միայն կվերականգնենք այն ամենը, ինչ որ կորցրել ենք, այլ մենք նաև կգնանք առաջ և կկառուցենք մեր ուզած երկիրը։ Վարդան Այվազյանը։ Պարոն Այվազյան, ստոլից տոզին, բարև ձեզ։ Բարև, Ոնց եք։ Ձեզ դեռ հետապնդում եք, թե արդեն չէ։ Ձեզ դեռ հետապնդում եք, թե արդեն։ Մշտական է հետապնդումը։ Հրաման եկել է անեմ ստիմանամ, որովհետև հրաման եկել է մարդիկ կրակն են, ինչ դրանով չէ բան։ Մենք էլ կրակն ենք ընկել հանրային բնապահպանության ոլորտին։ Բայց Բեկարյանին բռնելով Լավով ենք հիշում։ Դասի Բեկարյանին ձեր բակալելը вообще վերջներ էլի։ Երից մտածում եմ ամենավերջին մարդում կարելի ձեր բակալել, դա Կարեն Բեկարյանը Սաղաթելյանին, Էլում զզվելին։ Հերավաքյանին։ Ես չգիտեմ ասում, սիրտս պայթում է, հավատացեք, չեմ կարում արդեն։ Գիտեք, ցավալին ինչն է, որ երիտասարդություն շատ քիչ կա։ Այս են ցավն է ազգի, որ երիտասարդներին կողեցին հողը։ Հիմա խոսում է մեր ընկեր Գեհամը Մանուկյան։ Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ
I'm friend Ashot from Charektar. My name is Narnia, I'm journalist. Շարունակենք ճանապարհը։ Օպերայի դռների մոտ ենք։ Այդտեղ բարձրից լավ է երևում։ Բավականին շատ է։ Եվ պահանջը մեկն է։ Պահանջի խնդիր չի, պետք է ինքնակազմակերպել, պետք է կապ չունի, որտեղ աշխատավայրում, չեք աշխատում, բնակավայրում, ուսման վայրերում, բուհեր են, դպրոցներ են, ամենտեղ ինքնակազմակերպեք, կազմեք դիմադրության խմբեր, փոխհամագործակցեք միմյանց հետ, համաձայնեցված գործողություններ արեք, հրապարակավ հայտարարեք, ես ինչտեղը բան ենք անելու, թող ոստիկանությունը այնտեղ հավաքվի, դուք գնացեք ուրիշտեղ ձեր ակցիան արեք, թռուցիկներ փակցրեք, չգիտեմ, այս իշխանության դեմ ցանկացած քայլ, որը պիտի նպաստի ժամ առաջ, օր առաջ, այս դավաճան կապիտուլյանտ իշխանության հեռացմանը ողջունելի է, առաջ ձեր ցավը տանը։ Եսի տարբերությունը Արմենին ավելի ռադիկալ մտքերի են։ Ձայնը տրվում է հայրենիքին փրկության շարժման խորհրդի անդամ Արփինե Հովհաննիսյանին։ Մարդկանց մեջ կարգում եմ մեր անվտանգությունից ելնելով, ճիշտ է, որ ներկայությունը Վար ոստիկաններ, կարելի է ձեզ մի երկու հարց, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, ունեցել եք մասնակիցներ, մասնակցել եք դուք պատերազմին և կան զոհեր, ինչ կարծիք եք ընդհանրապես, արդարացիր ես ամեն ինչը հայ ժողովրդի համար, ես քաղաքական հարց չեմ տալի, ազգային հարց։ Իսկ ոնց եք գնահատում հենց պատերազմի ընթացքը, որտեղ ես բավականին ինքս էլ եմ մասնակցել պատերազմին, բավականին տեսա, որ պատրաստված չեն ոստիկանությունը հրետանու դեմ կռվելու կամ կներեք էլի ռազմական ուր ոստիկանություն ուր եւ բավականին շատ մարդ զոհվեց ոստիկաններից։ Կներեք մի վերջին հարցը, գիտեմ մարդկային առումով ոնց եք գնահատում այս մարդկանց ընդվզումը։ Իսկ եթե հրահանգ տալ, ծեծել կամ ինչ-որ մի բան կանեք։ Ոստիկանությունը գործում է բացառապես օրենքի սահմանով։ Ես ձեր աչքերից տեսնում եմ, որ դուք մեզ հետ եք, ազգի հետ։ Ես միացել է իմ ընկեր Աշոտ Սևյանը Չարեկթարցի։ Աշոտ ջան, մեր պայքարը որն է։ Այո, այսօրվա մեր պայքարը։ Այս դասալիկ կառավարությանը կրկելու ենք Հայաստանը։ Դեպի Սովետաշեն գալու։ Արդիկ առաջարկում են Բաքու կամ Ստամբուլ։ Չէ, այդ քանդելու վարդ։ Կպատժենք, հետո Ադրբեջանը քանդելու ժամանակ կնենք ուղարկենք վարչապետ։ Առայժմ աղբանոց ենք ուղարկում։ Աղբի տեղն ենք լցնում։ Սովետաշեն։ Աշոտ Սևյանին ներկայացնել կարծում եմ պետք չի, դուք իմ վիդեոներում տեսել եք կամ նկարներում։ Աշոտի հետ պատերազմի ընթացքում բայվոյ տավարիշ ենք, չէ՞ դառը Աշոտ։ Միակ ակտիվ լրագրող ու հայրենասեր աղջիկն է Նարինե ժողովուրդ։ Հա, տեսնում եք։ Որտեղ ես եմ էլ միակն է։ Իմ դիրքերում միակն է, որ դուխարե մնացել է։ Այս նման կառավարություն հայ չի կարող լինի։ Գեգամ Նազարյանն է, իր տղային կորցրած մեր գոլեգաներից։ Հա։ Այն որ տղային զոհվել է։ Հա, Գեգամ Նազարյանն է։ Սիրելի հայրենակիցներ, ուղղակի բեմից մոտենալ շատ դժվար է։ որ Նիկոլը ողակը տեսնի, որ իրականում ով է հայ ազգը, ինչ է հայ ազգը, ինչ կարող է անել հայ ազգը։ Վազգեն Մանուկյանը ասում է ունենք պլան A, պլան B, Նիկոլ դու պետք է անես պլան C, շատ արագ հավաքես իրերդ ու հեռանաս, բայց դեպի բանդ պատասխան տալու համար, այն ամենի համար ինչ դու արեցիր, իսկ դու ինչ ես արել, այն մոլագար մարդասպան, դու մեզ բերեցիր պատերազմ, որը
պետք է լիներ։ Ասում են Նիկոլը կարող էր կանգնեցնել պատերազմը, այո, մի քանի անգամ կարող էր կանգնեցնել, բայց ամենակարևորը ասենք, այս պատերազմը Նիկոլը բերեց, ամենի չոք բերեց եւ պետք է պատասխան տա։ Պետք է պատասխան տա առաջին հերթին մեր երեխեքի առաջ, որ հիմա երկնքում են։ Նիկոլ չես մարսելու, Աննա չես մարսելու, ես դա ձեզ խոստանում եմ, չեք մարսելու, չեք մարսելու, չեք մարսելու։ Վահան Թումասյանին տեսան, լավ հասակ Շիրակի մարզից, դուք շատ լավ գործ եք անում, Աստվածտա մեր պետությունը ձեր գործի կեսի անի։ Սա գործանող չի, սա խոսե, հարի չգնա, գործանող չի։ Դե ինքը չի գնա, պետք է իրան գնացնել։ Գնա։ Ես նայում եմ ուշադիր, որևէ մեկը տեղի չի շարժում, որտեղ բոլորն էլ խնդիր ունեն, բոլորը պրոբլեմ ունեն, աշխատանքի, փողի, երեխաներին կերակրելու։ Ինձ հաջողվեց մոտենալ թեմի հենց առաջին շարքերով կողմանը։ Մի փոքր հավականի շատ հարկ կա, ես հրաժարվելու դեպքում բոլորը ավելի վատանալու է, և ժողովուրդը ոստանալու է, Դե ինչ գնանք ես կողմից արդեն ուրիշ Ահա, վերջացավ մեր հավաքը և չէ, ազատության հրապարակի միտինգը Ռետորական մասը ավարտվեց։ Այո, Եվ հայրենիքի պետության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը ՀԴԳՄ ներկայացուցիչ հայտարարեց ինչ գործողություններ, անհնազանդության գործողություններ, ենթադրում են, որ դա հիմնականում երթևեկության կարճաժամկետ ընդհատումներ կլինեն Բաղրամյանի դեպի Բաղրամյան ուղղությամբ, Աշտոցի պողոտայի ուղղությամբ, Կինոնայիրի մերձակայքում և ստե եթե չեմ սխալվում։ Այսինքն սա այն մարտավարությունն է, որ պարբերաբար տարբեր տեղերում այդ փողոցի ակցիաները, դրսևորումները պիտի լինեն։ Սա է։ Սա սկզբունքորեն քաղաքական պայքարի մեթոդիկայի մեջ է դեռևս։ Բայց շաբաթօրով ինչ անհնազանդություն պետք է անենք։ Ամեն օր նոյեմբերի 9-ին շաբաթ ինչ կիրակի։ Ամեն օր մեր համար Հայաստանի խայտառակ օրերից մեկն է, պատմության, Հայաստանի պատմության խայտառակ օրերից։ Աշխարհը իսկապես սենց ամնամուս սրկան աջողությամբ կարելի ասել շաբաթօրով ինչ։ Օրը կապ չունի ամեն օր։ Էդի պետք է օրու արև չունենա։ Քանի որ հոգս ցավում է, մենք քայլել չենք կարող այդքան շատ։ Եվ հա։ Սենց ոտքով գնում են։ Մենք հիմա տեսնում ենք, որ փողոցն են փակել։ Հեսա, այսպես օպերայի կասկադի դիմացն ենք կանգնել, այնտեղ խաչմերուկներով բոլորը փակել են։ Այստեղ է ոստիկաններ են, բայց տենց գործողություններ չի կատարվում շատ։ Մեծացնեմ, այսպես, այնտեղ էլ է փակ, Բաղրամյան փողոցը։ Հիմա Գևորգ Պետրոսյանն ենք տեսնում, բարև ձեզ նորից, չնայած ճանապարհին տեսան, կներեք, ես Նարնե Կիրակոսյանն եմ լրագրող, կասեք դրդապատճառը հիմնականում ձեր կուսակցությունից դուրս գալու գործողություններ չանելու, հա, որ սխալ չասեմ, դուք Ես ըմբոստ մարդ եմ, իսկ ըմբոստությունը միշտ չի որ անդուրժելի է և ցանկալի է, և որպեսզի ես իմ ներուժը ըստ ամենայնի ծառայեցնեմ պետականաշինության գործին, ես ընտրեցի կուսակցությունը լքելու ճանապարհը, որովհետև իմ կարծիքով հատկապես պատասխանատու պահերին պետական պաշտոնյան, որը չնայած կուսակցական խողովակով է հայտնվում պետական պաշտոնի, որովհետև գործող օրենսդրությամբ ընձեռված հնարավորությունը բացառապես դա է, բայց պետք է ընտրություն կատարել
կուսակցաշինության, թե պետականաշինության, որն է գերակա շահը։ Ես իմ համար գերակա եմ համարում պետականության շահը եւ ոչ թե կուսակցության, իհարկե արգանքս սպայելով կուսակցության բոլոր գործընկերների նկատմամբ։ Բայց եթե գալիս է մի պահ, որ դու պետք է ընտրություն կատարես, քո համար որն է կարևոր, պետականությունը թե կուսակցաշինությունը, ես ընտրեցի պետականության ճանապարհը։ Ու ես հիմա ինձ ավելի ազատ եմ զգում եւ ավելի անկաշկանդ եմ եւ ավելին կարող եմ անել, քան արել եմ մինչեւ հիմա։ Իդեպ հենց սկզբից ասում էին 17 եւ պլյուս կուսակցություններ եւ ձեր քայլը նաեւ ազգային պայքարի, հա, համարը, բացի պետականաշինությունը, այսինքն վեր է այս ազգային պայքարը որևիցե քաղաքականություն։ Համար մեր ազգային անվտանգությունը, մեր պետականությունը, մեր ժողովրդի շահը վեր է ցանկացած կուսակցական շահից։ Ես կարող եմ ունենալ եւ ունեցել եմ նաեւ զրկանքներ, բայց ես գերադասեցի պետականության շահը։ Բայց դուք ինչն եք տեսնում, սրա լուծումը որն է, որտեվ մեկը ասում է գործողություն չեն կատարում, այս մարդը ինքնակամ չի գնում, մենք էլ լրագրող լինելով գիտենք, որ ինչ տիպն է ինքը։ Ժողովուրդը ունի ապստամբության իրավունք, դա միջազգայինորեն ճանաչված իրավունք է, որովհետև երբ որ ժողովուրդը ճիշտ չի կառավարվում, առավել ևս երբ որ ժողովրդին տանում են դեպի կործանում, ժողովուրդը ունի ապստամբության իրավունք։ Դա միջազգայինորեն ճանաչված իրավունք է եւ որևէ մեկ իրավունք չունի ժողովրդին հետապնդել իր ըմբոստության համար։ Ըմբոստությունը դա իրավունք է։ Թող իրենք լավ կառավարեն, ժողովուրդն էլ չըմբոստանա։ Ժողովուրդը լենորից չի այսօր ստեղ։ Այսօր ոչ մեկ այս ցրտին լենորից չի ստեղ։ Ժողովուրդը այսօր նեղված է որ ստեղ է։ Եթե լավ պայմաններ լինեին, լավ կենսապայմաններ լինեին, ով պետք է գար ստեղ այս ցրտին, ինչի համար գային։ Դրա համար ես պաշտպանում եմ այս ժողովրդական շարժումը, ես նաև կուսակցությունը լքել եմ, որ ըստ ամենայնի կարողանամ բոլոր ակցիաներով ժողովրդի կողքին լինել, որովհետև գիտեք ինչ լինում են երբեմն քաղաքական համաձայնություններ, պայմանավորված կապկանքներից ազատ այո, ես զսպաշապիկ չեմ սիրում։ Ես շապիկ հագնում եմ, բայց զսպաշապիկ չեմ հագնում։ Դրա համար էլ ես այս ամեն ինչ արեցի, որ ըստ ամենայնի կարողանամ լինել ժողովրդի կողքին։ Էլի նորից ասում եմ, որևէ անձնական խնդիր ես չունեմ, թե Ծառուկյանի հետ, թե որևէ մեկի հետ ես այդպես խնդիր չունեմ։ Ես պարզապես զսպաշապիկ հագնող մարդ չեմ սիրել զսպաշապիկը։ Եվ եթե դու падգամավոր ես, դու ոչ թե պետք է գնաս այնտեղ, որ քո սեփական հարցերը լուծես, այլ կարողանաս ամեն ինչ անել, որ ծառայես ժողովրդին ըստ ամենայնի։ Այդքան բան։ Ուրիշ որովհետև իսկ թվում արդեն ժամանակն է, այս շարժումը ասել ազգային ազատագրական։ Այդպես էլ ասում եք։ Ես ասել եմ մի քանի առիթով, եւ ուղղակի ես զարմանում եմ, որ մարդիկ այս վերջին պատերազմը անվանում են ագրեսիա Արցախ։ Սա ագրեսիա չէր Արցախի ժողովրդի նկատմամբ։ Սա հայոց երկրորդ ցեղասպանությունն էր։ Այո։ Սա ցեղասպանությունն էր, ինչ ագրեսիայի մասին է։ Ինքնացեղասպանությունն չէ, ցեղասպանությունն էր հայ ազգին նկատմամբ, որին կարծում եմ, որ համարժեք արձագանք չեն տալիս կուսակցությունները։ Տեսեք, ես կառավարության հարց ու պատասխանի չեմ գնում։ Ազգային ժողովում։ Գիտեք ինչի չեմ գնում։ Ոչ թե օրն եմ խառն կամ ժամը։ Բոյկոտում։ Ուր է կառավարությունը։ Սա ինչ կառավարություն է։ Սա ինքնասիրարված, չգիտեմ ինչերի միավորում է սա։ Ինչ կառավարության կներեք եկեք այս կողմ խոսեք, եթե որ կադրից դուրս չլինենք։ Կառավարության մասին է խոսքը, կամ եթե դու ասում ես, որ դու անվստահություն ես հայտնում 100%-ով այդ կառավարությանը, դու նրանից ինչ ես գնում հարցնես։ Հասկանում եք, ես հակասությունը ես չէի կարող հանդուրժել։ Դրա համար ես որոշեցի անկախ падգամավորի կարգավիճակ։ Գիտեք, շատերը ասում են, թե չեն հասկանում ինչ է, իսկ եթե ընդունենք հասկանում են, որ հասկանալով են անում, հասկանալով են անում, ուրեմն դասական պետական դավաճանություն։ Լավ են հասկանում են, լավ են անում։ Պարոն Պետրոսյան, շատերը ասում են, ձեզ չեմ ճանաչում անունով չեմ։ Ես ուղղակի ես իրան շատ իրական հա։ Ես Աբեցյան էջիկ սովորական քաղաքացի եմ։ Իհարկե շատ գովելի է մեր պարլամենտը իրականում կկայանա, ինչ թվում է, պարլամենտարիզմ մենք ունենանք, երբ որ ամագ ունեցող, ճանապարհ անցած падգամավորները իրականում անկախ գործ են։ Եվ իրա քայլի շատերը մեզ նախ պետք է այս կեղտից ազատվել։ Իրա քայլը այսօր Գևորգի քայլը գնաց իրա քայլը շատ օգուտ է լինելու մեր համար։ Իրականում այսօր շատ падգամավոր կան, որ իրա քայլի պիտի ընդօրինակ է։
Մենք ունեցել ենք պարլամենտ 91 թվականին մեր պարլամենտ այսօր ինտելեկտուալ անհատների պարլամենտ անում ենք իր խոսքեր ասում Մանուչարյանն հիշում եք ինչ էր անում Դե հիշեք այսպես այդ Մանուչարյանն այսօր վիճակով Բայց այսօր մենք գերեզման ենք դրել 5000 մոտավոր թվեր ենք մենք հնչեցնում որովհետև դեռևս կան Այտենց ղեկավար չենք ունեցել անհայտ որ ախրանայով մտնի Եռաբլուր Ինքը պետք է գեդինը մտնի Նիկոլ Փաշինյանը Այն էլ ով էլի Որը փողոցում ախրանայով մտնել բարև ձեզ Եռաբլուր սա գեդինը մտնելու բան է հասկանում եք հա այն ինքը կարող ունենա պետական պահպանություն դա օրենքով է կարգավորված բայց ախրանայով մտնել Եռաբլուր դի Նիկոլ Փաշինյանը գեդինը մտնի Սա միայն բավարար էր որ այդ սրբավայր իրան ժողովուրդը չի ուզում մտցնի տեսնի ինքը ախրանայով մարդկանց ծեծու ջարդով Գիտեք այսօր էլ ինչ որ հայտարարություն է տարածել եւ թվերն Չէ, հիմա օրինակ զարմանալի է, ասենք իրա ես օրինակ այդ գետասարներին որ տեսնում զարմանում եմ։ Ես շատերը կարող է ճանաչեն դեպքով ես կլեն մարդը որ ճանաչեն։ Ես ոչ եմ անում, զարմանում եմ, ասենք որ իրան պաշտպանում են։ Հասկացանք, պետք չի։ Ես նրան դավաճան օրինակ չեմ համարում։ Չէ, դավաճան չի, Նեզովյալը։ Նիկոլ Փաշինյանը Նեզովյալը դավաճան։ Ները։ Ահա, ավելի ճիշտ է օգտագործել։ Տաթևացունը կարագրած ներնա։ Եվ ասենք զարմանալի է, ես անաբուր մարդ էլ եկա, որ ինքը այսօր էդի հասկանալով ուզում է եղբայրս լինել, ես էլ իրան կասեի ամոթ հրաժարվի։ Վերջին հաշվով Էլչիբեից վերանինքն եղավ։ Էլչիբեյը գիտեմ բեմումով ասեց ու ճիշտ օրինակ բերեց Վրաստանի։ Այո, Վրաստանի օրինակ։ Ինչ կոչով էիք դիմում կներեք։ Կոչ եմ անում ես, նաև մեր Սփյուռքը հայությանը, ժամանել Հայաստան ու մասնակցել ես պայքարին։ Մեզ պետք չի $500 օգնություն։ Այո։ Մեկակ երամ։ Սփյուռքայություն, եթե մենք ասում ենք 7 միլիոն Սփյուռք ունենք, եթե իհարկե 3 միլիոն Հայաստանում ունենք, Հայաստանաբնա։ 7 միլիոնի 10% թող ժամանեն Հայաստան ու մասնակցեն այս կեղտոտների իշխանափոխությանը։ Որովհետև իրանք շատ իմաստներով նաև անձեռմախելի են եւ իրանք հետևից չի կարող Հայաստանի Հանրապետության այս ողբերգական իշխանությունը իդեմս ոստիկանության գնա։ Ես այդ կոչն եմ անում։ Եթե թույլ կտաս մի խոսք։ Խնդրում ես չեմ թույլ տվող իրանք։ Արի։ Տեսեք սփյուռք ես ասում, չէ՞։ Մեր Ռուսաստանը բնակ հայերն են սփյուռք։ Մի Իրանի համար 2 ժամում ելնա տեսեք ինչ արին, ամբողջ աշխարհ ասեցես ինչ էր անում։ Հայաստան։ Բայց մեկ այլ բան էլ արեցին։ Ձեզ ինչպես դիմե։ Ստեփան։ Պարոն Ստեփան, որտեվ մենք մի քանի օր առաջ տեսանք ռուսական դրոշներ Երևանում, ինչը շատ մարդկանց համար այդքան էլ ընդունելի չէր։ Հասկանում ենք, որ հիմա կախյալ ենք Ռուսաստանից, բայց ինչու ենք այդ դեպքում ազատություն հռչակում։ Փուլերը գալիս, որովհետեւ տարբերություն չդնենք։ Եթե ես փուլում Ռուսաստանը մեզ կօգնի, եկեք էլ օգնությունը վերցնենք, հետո կջոգենք ինչի։ Դե արդեն կախյալ ենք դարձել։ Գիտեք ինչ, ամեն անգամ շարքում կախյալ է։ Պայման եք դնում։ Ախր մենք չենք դարձրել այդ կախվածությունը։ Ախր ամենահզոր պետություններն են կախյալ են։ Մենք սահմանները չենք կարողանում պահել։ Եվ պահում է Ռուսաստանը, ճիշտ է։ Մենք Ռուսաստանի հետ միասին պետք է լինենք եւ միասին մեր սահմանները պահենք։ Իսկ ով ասաց որ ժամանակին մենք Ռուսաստանի սահմանները չենք պահել։ Մենք չենք կարող Ռուսաստան 300,000 զոհնով է տվել։ Մենք Ռուսաստանի հետ պետք է լինենք։ Կամ նույն լինենք։ Արցախը քանի մարշալ է տվել։ Մենք Ռուսաստանի հետ պետք է լինենք եւ մեր շահերը մշտապես պետք է համընկնենք։ Մենք պետք է հասկանանք Ռուսաստանի շահը հետ ապնդում եւ այդ շահը մեր հետ համընկացնենք։ Մենք ուրիշ չենք կարող լինել։ Եվ ինչ անշանակում մենք կախյալ ենք։ Մենք կախյալ չենք, մենք ավելի անկախ ենք, անկախել եղել ենք։ Մենք ազգը, մեր ազգը հայ ազգը, ինքը մարդը, մեր մենտալիտետը, մենք ինքներս հպարտ անկախ մարդիկ ենք։ Տեսեք, եթե մենք չենք կարող արտաքին քաղաքականությունը վարել եւ Ռուսաստանին ենք դիմում, մենք չենք դիմել կառավարության ղեկավար Կոչեցյալը, այդ վարչապետի աթոռին կարճացը, չէ՞։ Այսպես ասենք։ Դա չի նշանակում, որ մենք կախյալ ենք, որովհետեւ նույն զինվորական առումով, նույն ռազմական առումով մեր սահմանները պահում է Ռուսաստանը։ Դուք լրագրողները լավ եք ճանաչել Նիկոլ Փաշինյան, դուք շատ լավ եք ճանաչել, եւ դուք շատ եք մեղավոր, ես առավել եւս։ Այո, առավել։ Շատ չէ, ես պատրաստակի միակ լրագրողներից եմ եղել, որ միշտ ասել եմ
ու իր դեմքը միշտ բաց եմ։ Օրինակ ես հիմա ճանապարհից դուք շատ լավ հաշտեցիք, դուք ով եք որ ձեզ ես հիմա պատասխանում չեք ներկայացեք, չեմ ասած ներկայաց, բայց չեք ճանաչում։ Օրինակ սովորական քայլող մարդը որ քայլելով գալիս է, երբեք նա չեմ վստահի, որ նա գա այսօր որևէ պատասխանատու աշխատանք կատարի Հայաստանում մեր համար։ Ես չեմ վստահի, արդեն 60 տարի մարդ եմ, չեմ վստահի։ Նա ճանապարհ անցած լինի։ Նա պետք է համատեսնա ով է նրա մասին դի խոսար նրա ուսուցիչը, նրա մասին դի խոսար նրա դպրոցական ընկեր, ուսանողական ընկեր, որ ճանաչենք իրար։ Նա պատահականություն է, նա երբեք չեմ ընտրելու։ Ես իր մասին չեմ էլ վատը խոսացել էր ժամանակ, բայց չեմ ընտրելու։ Իսկ դուք լրագրողներ չպիտի թողեք, դուք իրան բացատրեիք նա ով էր։ Լեիք ասեիք իր ընկերները, շատերը այսօր խոսում եք, ասում եք իր հետ համատեղ աշխատել եք, բայց չէիք ասում նա ով էր։ Մենք իր հետ համատեղ չենք աշխատի նախ եւ առաջ։ Այդ իրան բերողն էլ ով որ բերելա շատ լավ ամեն ինչը པարզ է։ Դուք ինքներդ ասեցիք, փողոցից բերեցիք։ Նա նույնիսկ չի ավարտել։ Դուք արդեն գիտեք, որ նույնիսկ չի ավարտել։ Ուսուցիչներից մեկն էլ այստեղ ներկա է։ Դե ուսուցիչը խոսա իր մասից, համոզված է որ նա այդպեսի մոտուլովշիկ է լսել։ Գիտեք ինչի, որովհետև մասսան այդ հոսքի տակ ընկավ։ Այդ պայքար կոչեցյալի տակ ընկավ մերժելու ֆոնին, չլսեցին ինչ է կատարվում։ Բերեցին անծանոթ մարդու։ Լրագրողը ինչ մեղք ունի, ումը պետքա, նա ով էր պետքա ներկայացնել, դուք ինքները տարիքով մարդ եք, մենք մի քիչ երկարացրեցինք, բայց ուղղակի բացատրենք, որ եթե այդ մարդը նույնիսկ Սասնա ծռերի ժամանակ ներկայանալի չէր եւ ընդունելի չէր ընդդիմության կողմից, ձեր մոտ հարց չի ծագում, բա ինչպես ինքը եկավ, կամ ինչու ինքը 2017 թվականին իր կուսակցությամբ, քաղաքական պայմանագիր կուսակցությամբ ներկայացավ պարլամենտում։ Հարցեր ծագում է։ Մենք ենք մեղավոր, լրագրողը իր գործն ներկայացնում է, ուրեմն չի կարդացե, չի ընթերցե մասսան, մեծ շրջանակը մարդկանց։ Նա անգամ այնքան ստախոս է, այնքան ինքեսորա վիճակով իր դեմքը թաքցնող է։ Նա լրագրությունը ոտնատակ է տվել, հասկանում եք։ Լևոն Տեր-Պետրոսյանի խմբի հետ միասին եկավ այնտեղ, այդ խմբի հետ, այդ Ջանգիրյան, այնտեղ որ այսօր խոսում է, այնտեղ խոսում են ընկերներ ուներ, գործընկերներ, որ միասին նստում էին յունատորի, նրանց էր խաբում։ Եվ այդ ձև ինքը կարողացավ այսօր հեղինակն էր գա ժողովրդի մոտ խոսալ։ Ինքը ամենաուժեղ ընդդիմադիրն էր դառնում։ Բա հիմա այդ նույն ժողովուրդը, որը այստեղ չի գալիս, ասում է իսկ ով է իր տեղը լինելու։ Բերեցին, կարգեցին, դրեցին անծանոթին, դուք ինքներդ ասեցիք, ծանոթ չէր։ Փողոցի մարդուն, ու հիմա իրանք ասում են միևնույնն է պետք է մնա։ Այն դեպքում, երբ որ մենք Արցախի մեծ մասը կորցրել ենք, Սյունիքի սահմանները վտանգել ենք եւ իսկապես ինքը չի կարող մնալ։ Հասկանում եք, այստեղ եկել են մարդիկ, որոնք եկել են իրականում, ասենք թե մի քիչ ավելի կներեք, այնուստներ հայրենասեր, սրանց անհայրենասեր չեմ համարում, բայց մեր ընտանիքից օրինակ ես եկել եմ, բայց մեր ընտանիքի անդամներից ասենք որոշ մարդիկ չեն կարողացել գալ, բայց եթե ընտրություն լինի, նրանք իմ հետ են լինելու, չէ՞։ 10-15 հոգի լինելու են։ Այսօր նա չի կարող մնալ։ Ճիշտ նկատեցիք, շատերը այս վիճակից դեպրեսիայի մեջ են, առողջական խնդիրներ ունեն։ Նրանք էլ հայրենասերներ են, մեզանից շատ, բայց որ մենք եկել ենք հայրենիքը այսօր վիճակով ես, մենք մի անգամ եւս թող Նիկոլը լսի ու հասկանա, որ ընտանիքի մի անդամն են եկել։ Մենք կարող ենք մեր ընտանիքի անդամին դեռ չենք բերել։ Ես որ եկել եմ ընտանիքի անդամներին դեռ չեմ բերել։ 7-6 հոգի կարամ բերեմ, ու կա բերեմ կգա ժամանակը, լրսում եմ դեռ բերելու։ Դուք էլ եք այդ ձևի, շատն են այդ ձևի, որ ընտանիքի անդամին չեն բերել։ Ընտանիքի անդամներից մեկն է դեռևս գալիս։ Ունենց որ ինքը չի կարող մնալ, ինքը չկա։ Ցավալի է ինքը նաև թերթերը փակել տվեց, հեռուստաընկերություններն էլ շատ լրատվականներ։ Հիմա սոցիալական կայքերից կախումներ սարքեց։ Ես Նարնե Կիրակոսյանն եմ։ Սա սարքում եմ իմ YouTube-յան ալիքի համար, որը հենց այդպես էլ կոչվում է։ Միանը ջան, ինքը չի կարա մնա, ինքը չկարել ինձ համար, մեր համար, չկա ինքը գոյություն չունի, մենք ոչ էլ, հետո գիտես ինչ կա, ինքը ընդհանրապես մեր նման մարդկանց համար ոչ մի բան ինքը չի արել, չի էլ կարալու ան, ինքը չի կարող անի, ինքը չստեղծող մարդ է, ինքը սպառող է, ինքը ընդհանրապես ամեն սպառող է, ինքը իրան այս պատրաստի երկիրը տվեց, ինքը սպառեց, ինքը սևերի ու սպիտակների բաժանեց։ Հիմա որ խոսանք շատերը կասեն դե իրանք աշխատել, ես ինչ որ միջին աշխատանքի ունեցել եմ, բայց ես դրանից վերավորված չեմ։ Ես ուրախ կլինեի, որ ինքը իր թիմով գար ու աշխատել նորմալ աշխատել։ Սրանց ես իրան չեմ ընտրել եւ չեմ էլ ընտրելու։
ուրիշն էլ հիմա այդ յա ճանապարհով գայս իրան չեն վստահելու, չեմ ընտրել։ Դե կարծում եմ մոտակա շրջանում ընտրություններ չպետք է լինեն։ Մոտակա Ամենայն դեպս ժողովուրդները մենք ճիշտ լիքը չեն անելիք ունեն։ Ճիշտ չի արտահայտի։ Այսօր ճիշտ չի արտահայտի։ Ժողովուրդն այսօր դες ես ասում եմ մեր ընտանիքի անդամներից մենք եկել ենք, այսպես ասած, ոնց որ հետախոզության, տեսնենք ինչ է կատարում, քաղաքական դաշտություն ուսումնասիրենք, վերջը մենք ճիշտ ուղղությունը ցույց ենք տալու մեր ժողովրդին։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ, Նարինե ջան։ Հաջողություն եմ, մաղթում։ Սրանով մենք այսօրվա այո։ Եվ միացեք ժողովուրդ։ Keep